Հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում ենք տնտեսագետ Թաթուլ Մանասերյանի հետ։ Բարև ձեզ, Թաթուլ, դուք մեզ լսում եք։ Այո, բարև ձեզ։ Մենք խոսելու ենք Ռուսաստանի և Բելարուսիայի ինտեգրացիա ավելի խորացման մասին, ինչի մասին պայմանավորվել են այդ երկու երկրների ղեկավարները, և նախ և առաջ երևի ինչ նշանակություն դա կարող է ունենալ հետխորհրդային տարածքի կամ ԵԱՏՄ-ի համար։ Նախ ասեմ, որ իր նշանակությամբ դա կարելի է դասել բացառիկ կարևորության հանդիպումների շարքը, քանի որ քննարկվեցին և ըստ էության վերջնական համաձայնության եկան երկու պետությունները 28 խոշոր նախագծերի շուրջ։ Սա իսկապես աննախադեպ է, և դրանք վերաբերվում են հիմնականում տնտեսությանը և էներգետիկայի ոլորտին, ուստի տարիներ, այսպես կարել է նաև ասել, մշակված, հղկված ծրագրերը, որը իհարկե Բելարուսը պետք է ընդամենը մի քանի օր հետո վավերացնի օրենսդիրմանով, բայց ընդհանուր առմամբ արդեն երկու երկրների ղեկավարները եկել են սկզբունքային համաձայնության։ Նախ երևի նշենք, որ խոսքը, ինչպես արդեն ասացիք, տնտեսական ծրագրերի մասին է, խոսքը չի վերաբերվում Ռուսաստանի և Բելարուսի պետական ինքնիշխանությանը, այսինքն նրանք շարունակում են մնալ ինքնիշխան պետություններ։ Ես ձեռնպակ կմնա այդպես բնութագրել, որովհետև այս երկու պետությունները երկու տասնամյակից ավելի է, ինչ միացյալ պետության անդամ են, գոնե փաստաթղթերով, դա այդպես է, և իրենց դաշինքը ամրացված է միացյալ պետության կարգավիճակով, իսկ դա նշանակում է, որ բացարձակ ինքնիշխանություն այս պարագայում չենք կարող նշել, մանավանդ, որ երկու պետությունները անդամակցում են Եվրասիական տնտեսական միության, իսկ մեզ հայտնի է, որ տնտեսական ինտեգրացիայի նոր աստիճան թևակոխելիս պետությունները անպայման հրաժարվում են իրենց քաղաքական և տնտեսական ինքնիշխանության մի որոշակի հատվածից, բաղադրիչից, դա անխուսափել է, ճիշտ այնպես, ինչպես եվրոպական պետությունները ձևավորեցին Եվրամիությունը, և հիմա ըստ էության շատ սիմվոլիկ ինքնիշխանություն ունեն, որովհետև չունեն սեփական բանակ, չունեն ազգային արժույթ, ունեն միայն դրոշ և հիմն բոլոր տիպի քաղաքականությունները տնտեսության ոլորտում կոորդինացված են, համաձայնեցված են, և որևէ երկիր չի կարող ինքնուրույն մշակի, օրինակ, արտաքին առևտրի կամ, չգիտեմ, մաքսային ոլորտի կամ այլ տիպի քաղաքականություն։ Քանի որ Եվրասիական տնտեսական միությունը հավակնում է 4-րդ ձևին տնտեսական ինտեգրացիայի, դա բարձագույն ձևն է, ուզեմ հիշեցնել, ազատ առևտրի գոտի, մաքսային միություն, որը արդեն անցած էտապ կարելի համարել, ընդհանուր շուկա և տնտեսական և քաղաքական միություն։ Այլ բան է, որ որքանով է կայացած այս 4-րդ աստիճանը, սրա համար ես կարծում եմ, որ որոշակի ժամանակ այնուամենայնիվ կպահանջվի։ Դուք այդպիսի ապագա եք տեսնում Ռուսաստանի և Բելարուսի և գուցե նաև Հայաստանի համար, դա էմոցիոնալ, այսպես ասած, պատասխան չի պահանջում, պետք է լինել պրագմատիկ և մտածել, այսինքն վերանալ այն փաստից, թե ինչպես ենք մենք վերաբերում Ռուսաստանի և Բելարուսի ռեժիմներին, կամ ինչպես ենք մենք վերաբերում Պուտինին կամ Լուկաշենկոին։ Գիտեք, ես տնտեսագետ եմ և գործ ունեմ փաստերի հետ, այստեղ զգայական որևէ մեկնաբանություն ավելորդ է, ուզեմ հիշեցնել, որ 90-ականների կեսին այն, ինչ մենք այսօր ունենք Եվրասիական տնտեսական միությունում, դրա հիմքը դրեցին Ռուսաստանն ու Բելարուսը։
միասնական պետության, այնուհետև Ղազախստանը միացավ եւ ստեղծեցին մաքսային միություն։ Մաքսային միությունը ընդլայնվեց, հիշում եք, 2013 թվականին Հայաստանի Հանրապետությունը միացավ ուղիղ 8 տարի առաջ եւ դրանից հետո Ղրղստանը նույնպես միացավ, իսկ մինչ այդ արդեն անվանումը փոխվեց ոչ թե մաքսային միություն, այլ Եվրասիական տնտեսական միություն։ Ուզում եմ ասել, որ սա եւս ձևակերպված է փաստաթղթերով եւ հիմնադիր փաստաթղթերը հենց դրա մասին են վկայում, որ սա տնտեսական ինտեգրացիայի բարձրագույն ձևն է եւ կարելի ասել, որ Եվրասիական տնտեսական միության բարձր մակարդակի բոլոր հանդիպումներում անթակույց հենց դրա մասին նշվում է, որ Եվրամիության մոդելը օրինակ է Եվրասիական տնտեսական միության համար։ Կոնկրետ 28 այդ ձեր նշած ծրագրերից մի քանիսի մասին խոսենք, բնականաբար մտքում ունենալով, թե որ ծրագրերին կարող է հետագայում Հայաստանը մասնակցել կամ չմասնակցել։ Օրինակ, ավիափոխադրումների վերաբերյալ ասված է, որ բոլոր տեսակի սահմանափակումները Ռուսաստանի եւ Բելարուսի միջև համված են։ Ինչ է դա նշանակում եւ ինչ նշանակություն կարող է ունենալ։ Սա նշանակում է առաջին հերթին, որ որևէ խտրական վերաբերմունք չի կարող լինել ավիափոխադրողների միջև եւ ընդհանուր մրցույթներով է, որ պետք է չվերթները տարբեր մրցույթով ուրեմն տրվեն եւ դարձյալ քաղաքացիական ավիացիայի բնագավառում, իսկ ես չեմ բացառում, որ տեսանելի ապագայում դա նաեւ կլինի ոչ միայն քաղաքացիական ավիացիան, այլ նաեւ պաշտպանական բնույթի այս ասպարեզում եւս ընդհանուր հայտարարի կգան երկու պետությունները։ Ինչ բնագավառներ են ներառում, ես արդեն մի քանիսը նշեցի, բայց հատկապես շատ կարևոր է գյուղատնտեսության ոլորտում համագործակցությունը։ Այստեղ հատկապես Ռուսաստանը Բելարուսի հետ շատ կարևոր ծրագրեր է իրականացնում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ այդ խորհրդային տարածքում ըստ էության Բելարուսը միակ պետությունն է, որը լուծել է պարենային անվտանգության խնդիրը։ Եվ սա ուսանելի օրինակ է ոչ միայն Ռուսաստանի համար, այլ նաև բոլոր հետխորհրդային երկրների, հատկապես Եվրասիական տնտեսական միության, մասնավորապես Հայաստանի Հանրապետության համար, թույլատնելու կախվածությունը արտաքին ասպարեզից առաջին անհրաժեշտության ապրանքների գծով, եւ այստեղ համագործակցությունը ուղղակի այլընտրանք չունի։ Էներգետիկայի բնագավառը, դուք գիտեք, որ մինչև 2025 թվականը Եվրասիական տնտեսական միությունը անցնում է միասնական էներգետիկ շուկայի եւ հայտնի է նաեւ Բելարուսի կողմից բազմաթիվ, այսպես, քննադատությունները գազի գնի հետ կապված, էներգակիրների ընդհանրապես մատակարարման ռեժիմների եւ այլն։ Սա եւս պետք է դիտարկել հենց այդ համատեքստում։ Արդյունաբերության ոլորտը Բելարուսի եւ Ռուսաստանի միջև կարելի ասել, որ ավանդական հիմքեր ունի, բայց այս պարագայում ռուսական շուկան Բելարուսի համար ուղղակի կենսական նշանակություն ունի, որովհետեւ վերջին տարիներին մրցունակության առումով բելարուսական ապրանքները, հատկապես ավտոմեքենաշինության ոլորտում, ռուսական շուկայից բացի մատերի վրա կարելի հաշվել, թե որ երկրների համար են հետաքրություն ներկայացնում։ Նաև այս ծրագրերից արժե հիշատակել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում համագործակցությունը եւ նշել, որ հատկապես համեմատած Հայաստանի Հանրապետության հետ, որ մենք վերջին տարիներին բավական այսպես հպարտության առարկա է տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը եւ մենք անգամ համարձակում ենք ասել, որ հետխորհրդային տարածքում առաջատար դիրքեր են գրավում, կարելի ասել, որ վերջի 3-4 տարիներին պատկերը լրիվ փոխվել է եւ այս դիրքերում հայտնվել է Բելարուսը, որում շատ ակտիվ, ինտենսիվ կապեր է իրականացնում եւ համագործակցում ոչ միայն եվրոպական երկրների հետ, այլ նաեւ Ճապոնիայի, Միացյալ Նահանգների, այդ թվում երկակի նշանակության որոշ ապրանքների արտադրության գծով։ Սա հենց Ռուսաստանի համար կարևոր բնագավառ է, որովհետև պատժամիջոցները արևմուտքի
մի քանի անգամ կիրառված եւ հիմա շարունակվող շատ խոցելի են դարձնում հատկապես ռազմաարդյունաբերական համալիրը։ Վերադառնալով էներգակիրներին, Պուտինը հայտարարեց համատեղ ասուլիսի ժամանակ, որ գազի գինը մնալու է նույնը, ինչը Բելարուսի համար շատ կարևոր է։ Գազի միասնական շուկա, ինչպես ասացիք, եւ էլեկտրաէներգիայի միասնական շուկա, դա ամրագրված է նաեւ ԵԱՏՄ փաստաթղթերում, նաեւ այս երկկողմ պայմանագրի, երկկողմ պայմանավորվածությունների շրջանակներում ինչ որ տարբերություն կա դրանց մեջ։ Ես դրանք ոչ թե կհակադրեի իրար, այլ կհամադրեի, որովհետև տեսակ եվրասիական տնտեսական միության շրջանակներում համագործակցությունը ինքը բազմակողմ ձևաչափ ունի, բայց բազմակողմ ձևաչափը չի կարող արդյունավետ աշխատել, եթե երկկողմ հարաբերությունները բավարար մակարդակի վրա չբարձրացվեն։ Մի կողմ դնելով Ռուսաստան-Բելարուս կապերը, ես ուզում եմ դա պրոյեկցեմ նաև Հայաստանի և ԵԱՏՄ այլ երկրների հետ կապերին, մասնավորապես, տեսեք, Հայաստանը Ղրղստանի հետ գտնվում է Եվրասիական տնտեսական միության անդամ երկրներին համարվում, բայց չնչին բացառությամբ կարելի ասել, որ համագործակցությունը, տնտեսական համագործակցությունը բացակայում է այս երկու երկրների միջև։ Ղազախստանի հետ մենք տարիներ շարունակ ինտենսիվ էսպես փորձեր ենք անում ակտիվացնելու, դա իհարկե կա որոշակի առաջընթաց, բայց դա չի կարող համեմատվել, ասենք, Հայաստան-Ռուսաստան առևտրատնտեսական հարաբերությունների հետ։ Մի փոքր ավելի բարվոք էր Բելարուսի հետ հարաբերությունները, բայց դրանք նախահարցակ ձևով չեն զարգանում, այլ ավելի շատ էսպես բազմակողմ ձևաչափներում։ Ռուսաստան-Բելարուս հարաբերությունները պետք է դիտարկել հենց այս համատեքստում և փորձել յուրաքանչյուր անդամ երկրի հետ գտնել այն որնախորշերը, նիշաները, որտեղ կարելի է նախ բացահայտել, հետո զարգացնել ազգային մրցակցային առավելությունները։ Իսկ հարաբերակցությունը Մաքսային օրենսգրքի մերձեցման, ինչը նշված է այդ 28 ծրագրին, բայց Մաքսային միասնական օրենսգրքի մշակումը նաև ԵԱՏՄ-ի ուրեմն օրակարգի մեջ է։ Այստեղ նրանք ավելի մերձենում են, այսինքն Ռուսաստանն ու Բելարուսը, թե այդ նույն շրջանակներում են։ Ինչպես ասեցի, արդեն Բելարուսն ու Ռուսաստանը առաջինն են քայլեր արել մերձենալու և տնտեսական ինտեգրացիայի հիմքը ըստ էության հետ խորհրդային տարածքում իրենք դրեցին, բայց շատ խոցելի է Մաքսային ուրեմն օրենքների ներդաշնակեցման խնդիրը, ասեմ, որ մինչ օրս մենք խնդիրներ ունենք անգամ մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանի դաշնության հետ ապրանքափոխանակության, մասնավորապես ավտոմեքենաների ներմուծման, առևտրում և այլն, և դուք նշեցիք ավիափոխադրումները, շատ լավ տեղյակ եք, որ Հայաստանից Ռուսաստան, մասնավորապես Մոսկվա, Երևան և Երևան-Մոսկվա ավիատոմսերը ուղղակի աննախադեպ մեծ տարբերություններ ունեն, գրեթե 1:10 հարաբերակցությամբ։ Սա անթույլատրելի է, երբ խոսը վերաբերվում է միասնական շուկայում կամ տնտեսական միությունում հարաբերություններին։ Կարծում եմ, որ այստեղ հատկապես հայաստանյան կողմը պետք է խնդիր բարձրացնի և կարողանանք այսպես բարեկամական հարաբերությունների ձևաչափով դրանք կարգավորել։ Մաքսային դրույքաչափերի մասով կան չլուծված հարցեր, կան որոշումներ կայացված, որոնք ցավոք սրտի դեռևս կյանքի չեն կոչվել, բայց ընդհանուր վեկտորը զարգացման դեպի մաքսատուրքերի, այսպես ասենք, միասնական տարիֆների դրույքաչափերի անցումն է։ Ընդհանուր առմամբ մենք հասկանում ենք, որ երրորդ երկրների հանդեպ կա արդեն միասնական որոշում, մոտեցում և չի կարող տատանվել, ասենք, Հայաստան ներկրվող ապրանքները, նույն, ասենք, նայս պարման կամ պարենային ապրանքների Ռուսաստան ներկրվողից, և այստեղ ևս կան բազմաթիվ խնդիրներ, օրինակ Ղազախստանը
Ղրղստանին բազմաթիվ առիթներով խնդիր է բարձրացրել, որ կարծես թե համատելով պատկերավոր ասած մեծ պահեստի հետ չինական ապրանքների ես նկատի ունեմ, որոնք մուտք են գործում հետ խորհրդային տարածք, հատկապես նաև Ղրղստանով, և քանի որ գիտեք, որ եկամուտների և վնասների բաշխումը որոշակիորեն կանոնակարգված է, բայց երբ անդամ երկրները տեղյակ չեն պահում մեկը մյուսին դրա մասին, ստացվում է, որ առանձին վերսած մի երկիր կարող է օգտվել ներմուծումներից, բայց դա բնավ չտարածել կամ չկիսել իր շահույթները այլոց հետ, այսինքն կան չլուծված խնդիրներ, որոնք հիմնականում կարիք ունեն վերահսկողական մեխանիզմների խստացման և համաձայնեցված գործողությունների։ Կարելի է շարքը շարունակել, բայց ես ուզում նաև նկատել, որ ձեռբերումները ավելին են, քան այն խնդիրները, որոնք ծառացած են մեր առջև, և Հայաստանի Հանրապետություն ուզեմ հիշեցնել, գիտեք, ես կողմնակի չեմ, այսպես միակողմանի գովերգելու կամ ասելու, որ սա շատ այսպես իդեալական մեխանիզմ է, բայց մի բան մենք պարտավոր ենք հաշվի առնել, որ այն փաստն է, որ Հայաստանի Հանրապետությունը Եվրասիական տնտեսական միության անդամակցելու տարիներին ամենաբարձր տոկոսային հարաբերակցությամբ տնտեսական ցուցանիշներ ունի, հատկապես արտաքին առևտրի ոլորտում, ինչը նշանակում է, որ Եվրասիական տնտեսական միության անդամակցությունը իսկապես արդարացված է, և ընդհանրապես տարածաշրջանային ինտեգրացիոն գործընթացներին եթե հետևենք, ապա ԱՊՀ-ն որպես այդպիսին տնտեսական առումով չկայացավ, Սերծովյան տնտեսական համագործակցությունը ավելի ակնհայտ դարձավ, որ սա Թուրքիայի նախաձեռնություններ, և Հայաստանը մինչ օրս թեև անդամակցում է Սերծովյան տնտեսական համագործակցության, այնուամենայնիվ ակնհայտ է, որ այստեղ 3-4 երկրներ առնվազն չունեն իրար հետ անգամ դիվանագիտական հարաբերություններ, և սա շինծույ է, և ստեղծված է ծառայելու Թուրքիայի շահերին, ուրեմն այս ձևաչափը եւս տարածաշրջանային ինտեգրացիայի չեմ կարծում, որ մեծ ապագա ունի։ Եվրասիական տնտեսական միությունը այնուամենայնիվ քաղաքակրթական առումով և արժե համակարգերի առումով, ես չէի ասի, որ ամբողջապես նույնն է, բայց բավական լուրջ հիմքեր ունի, և պետք է մենք ավելի շատ միգուցե կենտրոնանանք հենց ընդհանրությունների վրա, քան այն գործոնների, որոնք կազում են տարբերությունների մասը կամ կարող են բաժանել մեկը մյուսից։ Այդ 28 ծրագրերից ես թվարկեմ եւս մի քանիսը. պետական պատվերին մոտեցումների միասնական կանոններ և մրցակցության միասնական կանոններ, ինչ եք դրա տակ հասկանում, և արդյոք այդ կանոններին կարող է միանալ Հայաստանը։ Տեսեք, այստեղ նաև տողերի արանքում պետք է հասկանալ հետևյալը, որ 8 տարիների ընթացքում չլուծված հարցերից մեկը հենց պետական պատվերի մասով պետական գնումների համակարգին է առնչվում, որտեղ որոշումները կայացված են, որ բոլոր անդամ երկրների տնտեսվարող սուբյեկտները կարող են մասնակցել պետական գնումներին, ասենք բելարուսական ընկերություններ, հայաստանյան ընկերություններ, Ռուսաստանում պետական գնումներին, բայց իրականում տեխնիկական խնդիրները այնպիսի ուրեմն բարդություն էին պարունակում իրենց մեջ, որ ըստ էության թույլ չէր տրվում, օրինակ հայաստանյան ընկերություններին այդ մուտքը ունենալ դեպի այդ կայքեր և մասնակցել մրցույթներին։ Պետական պատվերի մասով ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը շատ ավելի մեծ շանսերը ձեռք բերում որպես փոքր երկիր, և եթե կարողանա 1-2 ոլորտներում իր մրցակցային առավելությունը այսպես հիմնավոր ձևով ներկայացնի անդամ երկրներին, դա կարող է ուղղակի որոշիչ նշանակություն ունենալ մեր տնտեսության զարգացման համար։ Մրցակցության առումով ես այստեղ իհարկե մի փոքր տարընթերցում եմ տեսնում, որովհետև բացի տարընթերցումից ընդհանուր դրույթներից զատ շատ կարևոր է, որ երկու կողմերն էլ, տվյալ դեպքում Բելարուսը և Ռուսաստանը, ավելի մանրամասնեին ստարտային պայմանները, որոնք տրվում են ռուսաստանյան և բելարուսական ընկերություններին, որովհետև
դրանք այնուամենայնիվ նույնը չեն եւ թույլ տվեք նկատել, որ կառավարման համակարգերը եւս առայժմ նույնականացված չեն եւ խիստ տարբեր են, ասենք Ռուսաստանում, Բելարուսում, Ղազախստանում, Ղրղստանում եւ Հայաստանում կառավարման մոդելները, որոնք կիրառվում են եւ այստեղ եւս ներդաշնակեցման խնդիր կա։ Եվ վերջին կետը, որը ուզում էի, որ դուք մեկնաբանեիք, միասնական քաղաքականություն սոցիալական աշխատանքային ոլորտում, այստեղ հավանաբար աշխատանքային շուկայի մասին է խոսքը եւ նաեւ թոշակների համահարթեցման։ Իրականում կենսաթոշակային շուկան արդեն ընդհանուր շուկա է, գրեթե 2 տարի է, ինչ դրա վերաբերյալ սկզբունքային համաձայնությունը ձեռք բերվել եւ դրանք կանոնակարգվում են Եվրասիական տնտեսական միության համապատասխան փաստաթղթերով։ Աշխատանքային շուկայի վերաբերյալ գիտեք, որ բոլորովին վերջերս նման համաձայնություն ձեռք բերվեց, եւ այս 2 կոմպոնենտները շատ կարեւոր են, հատկապես աշխատուժի, այսպես հոսքերը կարգավորելու համար, կանոնակարգելու համար, եւ կարծում եմ, որ սրանք ինչպես նպաստավոր գործոններ կարելի է դիտարկել, այնպես էլ որոշակի տնտեսական անվտանգության կամ ժողովրդագրական անվտանգության տեսանկյունից որոշակի ռիսկեր Հայաստանի Հանրապետության համար, որովհետև գաղտնիք չէ, որ նման պայմանները, աշխատուժի շուկայի բարենպաստ վիճակը կամ Հայաստանից Ռուսաստան մեկնելու եւ աշխատելու, Բելարուսից Ռուսաստան վաղուց այդ խնդիրները լուծված են, դա կարող է ուղղակի գրավիչ դարձնել եւ Հայաստանից արտահոսքը, արտագաղթը ավելի հնարավոր է, որ նպաստի հենց այս միտումին, բայց կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը իր ներսում պետք է այնպիսի պայմաններ ստեղծի, որ նախ կարողանան մասնագիտական առումով հատկապես բարձրորակ կադրերը իրենց կարողանալ իրացնել երկրում, որպեսզի այդ սպառնալիքները չիրականանան։ Բայց ընդհանուր առմամբ, եթե դիտարկում ենք տնտեսական միության շրջանակներում եւ երկկողմ հարաբերությունների Ռուսաստան-Բելարուս ձեռքբերված համաձայնության շրջանակներում, ես կարծում եմ, որ սա շատ լուրջ առաջընթաց քայլ է եւ մանավանդ այդպիսի լուրջ սպառնալիքներ չկան, գիտեք, որ արտագաղթ, եթե կա, ապա ավելի շատ Բելարուսից փորձում են մեկնել դեպի Եվրոպա, եւ այդ խնդիրները այսօր շատ է մտահոգում Եվրամիության անդամ երկրներին, սրանով կարծես թե մեղվում են նաեւ այդ վտանգները։ Շնորհակալություն, Թաթուլ։ Սիրով։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով, Skype-ով ես զրուցում էի տնտեսագետ Թաթուլ Մանասերյանի հետ։ Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։